Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Համապատասխան բարեփոխումը եւ քրեական դատավարության օրենսգրքում նախատեսվեցին վերջապես այլընտրանքային իրական տեսակի խափանման միջոցներ, որտեվ կհիշեք, մինչ այդ պարզապես վեճը միշտ դատարաններում գնում էր կիրառել կալանք թե գրավ։ Դա էր հիմնականում վեճերը, որոնք տեղի էին ունենում։ Իհարկե, Հայաստանում այլևս կա տնային կալանք, վարչական հսկողություն եւ այլն։ Եվ ես շատ լավ հիշում եմ, թե ինչպես 2024 թվականի հոկտեմբերի 23 կամ 24 կարծես ազգային ժողովում հերթական հարց ու պատասխանի ժամանակ Հայաստանի Հանրապետության բարձրագույն պաշտոն նույնիսկ այսօրվա իշխանությունների համար է ակնհայտ, որ եթե կալանքը այդպես պերմանենտ մշտապես կիրառվում է, դա բռնատիրական ռեժիմներին բնորոշ վարքագիծ է։ Այո, Հայաստանում կա տնային կալանք։ Այո, Սամվել Կարապետյանի գործով մենք նաև այլընտրանքային խափանման միջոցների վերաբերյալ միջնորդություններ ներկայացրել ենք, թեև ինչպես գործընկերս պարոն Հակոբյանը նշեց, ընդհանրապես հիմնավոր կասկածի մասին մենք վեճ չունենք։ Այսինքն, իրապես այս դեպքում պայմանը բացակայում է։ Եթե պայմանը բացակայում է, ապա միջնորդությունը պարզապես պետք է մերժվի եւ չդիտարկվեն այլընտրանքային խափանման միջոցները։ Բայց նույնիսկ մենք միշտ ինչևէ, բայց մինչ օրս տնային կալանքն էլ նույնիսկ չի կիրառվել։ Բայց ի դեպ մի կարևոր բան ասեմ, վերաքննիչ քրեական դատարանը նշված հարցը ուղիղ արձանագրել է։ Ուղիղ, սևը սպիտակով, որ այս իրավիճակը չի կարող շարունակվել։ Ես հասկանում եմ, միգուցե հենց դրանից էր վրդովմունքը, այսքան երկար կալանքը։ Այսինքն վերաքննիչ քրեական դատարանը անդրադարձել է հիմքերին։ Հիմնավոր կասկածի վերաբերյալ արձանագրել է, որ նվազագույն շեմի տիրույթում ենք մենք խոսում, մի քանի անգամ շեշտելով նվազագույն շեմը, բայց մի հետաքրքիր բան էլ ձեզ ներկայացնեմ, այս վերաքննիչ քրեական դատարանի որոշումը 53 քննիչներից բաղկացած քննչական խումբը չի ներկայացրել դատարանին։ Պատկերացնում եք, իրենք հասցրել են անհասկանալի մի մեխանիզմով ստանալ վճռաբեկ դատարանի որոշումը, բայց վերաքննիչ քրեական դատարանի, որովհետև այն վերաբերում է օգոստոսի 15-ի որոշմանը, գործընկերներ։ Հիշում եք, օգոստոսի 15-ին հավաքվել էինք այստեղ, տեղի ունեցավ դատական նիստ, որը կարծես թե ռեկորդային էր իր տևողության մեջ։ Դատարանը արձանագրեց, որ հիմնավոր կասկածը կոչերի դրվագով առկա է, պարզ չէ ինչպես, արձանագրեց, որ դեռևս կա խոչընդոտելու ռիսկը եւ թաքնվելու ռիսկը, կրկին չգիտեմ ինչպես, ինչևէ, բայց արձանագրել էր, որ հիմնավոր կասկածը տնտեսական բնույթի ենթադրյալ մեղադրանքի շրջանակներում առկա չէ։ Հիմա վճռաբեկ դատարանը օգոստոսի 15-ի պատմության մասին է։ Իսկ օգոստոսի 15-ից հետո հիշում եք ինչ տեղի ունեցավ։ Հավաքվեցինք հոկտեմբերի 14-ին, 15-ին, 16-ին եւ այնուհետ կամ դատախազների, ինչևէ։ Պարոն Վարդանյան, ես չեմ Եկեք, ուզում եք մի պահ օգնենք մեր գործերին անցնեն, այնուհետև շարունակենք։ Ոնց որ գնանք։ Պարոն Վարդևանյան, անցյալ անգամ ասուլիսին դուք փաստաբանները հրավիրեցիք վճռաբեկի դատավորներին բանավեճի։ Արդյոք արձագանքող կա մինչ օրս։ Վճռաբեկ դատարանից արձագանք առկա չէ, թեև ես կանխատեսում եմ իրենց արձագանքը, իրենք որպես այդպիսին բանավեճի մասնակցելու որոշակի սահմանափակում ունեն, բայց իրավապահ այլ մարմինների ներկայացուցիչներից էլ արձագանք չկա, թեև ես առնվազն կարող եմ ասել, վստահ եմ դուք թույլ չեք տա, ես խաբեմ, որ կարծես թե քննչական կոմիտեի նախագահը, գլխավոր դատախազը հանրային հեռուստաընկերությունում հարցազրույցներ տվել են, այդ թվում խոսելով Սամվել Կարապետյանին մեղսագրվող այս աբսուրդային գործի մասին։ Հետևաբար այդ հնարավորությունից կարող են օգտվել։ Ինչ վերաբերում է կրկին վճռաբեկ դատարանի որոշմանը, այն ակտուալություն որպես այդպիսին չունի։ Ի դեպ, դրա մասին արձանագրել է նաև հենց վճռաբեկ դատարանը իր որոշման մեջ, քանի որ իր վաղեմությունը որպես այդպիսին որոշման ակտուալությունը սպառված է եղել։ Եթե մենք հիմա օրինակ գտնվելուց լինեինք 2025 թվականի սեպտեմբեր ամսին, բայց հիմա նոյեմբերն է, այդ ժամանակ կարող էինք խոսել, որ վճռաբեկ դատարանի որոշումը ակտուալություն ունի, բայց սա է իրավիճակը։ Այ մինչև 2 ամիս սպառվելը վճռաբեկ դատարանի որոշումը կարող էր ակտուալ լինել, բայց վճռաբեկ դատարանը վարույթ է ընդունել բողոքը արդեն այն ժամանակ, երբ ինքնին սպառված էր։ Վարույթ է ընդունել 2025 թվականի հոկտեմբերի 24-ին եւ լույսի ձայնի կարճ տևի հարգելի գործընկերներ, առնվազն մենք ներկայացնելու ենք շուրջ մեկ հատոր բովանդակությամբ մեր կողմից կատարված գրագրությունները, միջնորդությունները, դրանց մի մասի վերաբերյալ պատասխանի բացակայությունը, մի մասի վերաբերյալ պատասխանները, իսկ քննիչն էլ իր հերթին վստահ եմ հերթական անգամ կընթերցի իրենց միջնորդությունը, որը որևէ առնչություն չունի Սամվել Կարապետյանի հետ, բայց իհարկե վստահ եմ ընթերցելու է։ Այսօր նաև ՀⵜԿ մարմինը որոշում է հրապարակել։ Միաժամանակ այսօր, այո, Սամվել Կարապետյանի վերաբերյալ ժամը 10:00-ին սկիզբ է առնելու, բարև ձեզ, մեր գործընկերն է, Տիկին Գասպարյան, խնդրեմ։ Այսօր ժամը 10:00-ին ստացվում է, այստեղ մենք ունենալու ենք կալանքը որպես խափանման միջոց երկարաձգելու միջնորդության քննություն, իսկ ՀЦԿՀ-ում կրկին ժամը 10:00-ին Սամվել Կարապետյանի սեփականության իրավունքին վերաբերող հարցի վերաբերյալ քննություն։ Նույն օրը, նույն ժամին, կարծում եմ, սա առավել քան խոսուն է, եթե հետ գնանք, որ երկու հանգամանքներն էլ ենթակա են մերժման։ Թե ՀЦԿՀ-ում ներկայացված վարույթի շրջանակներում դիրքորոշումն է ենթակա մերժման, որովհետև իրապես որևէ մի ընկերություն չկա, որտեղ խախտումներ չլինեն, բայց խախտում, որը ենթադրի լիցենզիայի զրկում, սա մենք խոսում ենք արդեն աբսուրդի տիրույթում, պարզապես համեմատական անցկացրեք Վեոլիա ջրի հետ կապված խախտումներին եւ ոչ մի վարույթ չկա դրա դեպքում։ Եվ իհարկե նաև այս միջնորդությունն էլ ակնհայտորեն ենթակա է մերժման։ Այն պետք է մերժված լիներ ի սկզբանե, բայց ունենք մի աբսուրդ, որ այն տևում է արդեն 5 ամիս, բայց ամեն ինչն էլ ունի սկիզբ եւ վերջ։ Այսքանը։ Շնորհակալ եմ։